Գրականությունն անխուսափելիորեն հնանում է, թեպետ հայտնի են դարեր առաջ ստեղծված գլուխգործոցներ եւ հավերժական արժեքներ, որոնք շարունակում են մարդկությանը ուղեկցել մինչև օրս։ Մյուս կողմից անհամար են դեպքերը, երբ նորագույն ժամանակներում ապրող գրողներն ու ստեղծագործողները ստեղծում են տեքստեր, որոնք ստեղծման պահից իսկ արդեն հնացած են։ Ինչու է հնանում գրականությունը եւ ինչ հանգամանքներ պետք է հաշվի առնել չստեղծելու համար արդեն իսկ հնացած տեքստեր։ Ահա այս հարցադրումների հենքով այսօր գրականագետ Հայկ Համբարձումյանի հետ զուգահեռ կրկին կընթերցենք գրականությունը եւ կփորձենք հասկանալ հնացող գրականության նշանները։ Ողջույն Հայկ։ Բարևառ։ Ես կուզեի այսօրվա մեր զրույցը մի քիչ ավելի գործնական լիներ, ինչու օգտակար լինելու բոլոր նրանց, ովքեր այս պահին ստեղծագործում են եւ հաճախ իրենց անգիտությունից ելնելով, գուցե չիմացությունից ու գուցե նաև ինչ որտեղ մեծամտությունից փորձում են ստեղծել տեքստեր, որոնցով, այսպես ասած, ոտք կգցեն համաշխարհային եւ այլ դասականների հետ, բայց իրականում ստանում են հնացած տեքստեր։ Մենք շատ ենք խոսել այս խնդիրներից, բայց կուզեի այսօր մասնավորեցնենք հնացածության ցուցիչներ կան ընդհանրական, որոնց շուրջ կարելի է ծավալել մեր խոսքը։ Իհարկե հնացածության ցուցիչներ կան, չնայած հնացածություն, հնեցում, երբ ասացի, ես հիշեցի գինու համանմանությամբ, որ լավ գրականությունը, ինչպես գինին, որքան մնում է, այնքան ավելի համը նոր երանգներ է ստանում, ավելի համեղ է դառնում եւ այլն, բայց եթե գանք գրականությանը, իհարկե շատ բաներ կան գրականության մեջ, որոնք հնանում են, իսկ կապված արդեն նոր հեղինակների ստեղծագործությունների հետ կարող եմ ասել, որ հնացածություն բառի կողքին ես կարող եմ դնել ուրիշ բառեր, կրկնություն, նմանողություն եւ այլն, որոնք նպաստում են այս հնացածության տպավորության ստեղծմանը։ Մարդը հմայված ինչ-որ մի գործով, մի հեղինակի ստեղծագործությամբ, լավ ծանոթ չլինելով, հայ համաշխարհային գրականության զարգացման միտումներին, ներկա վիճակին կարող է գալ եւ մեր ժամանակների մեջ, օրինակ, քնարաէպիկական կամ էպիկական պոեմ փորձել գրել, ընտրել պատմական թեմա, որը կարծես թե հավերժական թեմաների մեջ է գրականության, բայց այստեղ շատ կարևոր է, թե հեղինակը ինչպես է հասկանում այդ պատմությունը, նորություն բերում է այդ պատմության ընկալմամբ, որն էլ արտահայտվում է նաև արդեն լեզվի նորության մեջ, որովհետև դու չես կարող գրել այնպես, ինչպես Ռաֆին էր գրում 19-րդ դարում, չես կարող գրել այնպես, ինչպես գրում էր Հովհաննես Թումանյանը, չես կարող բանաստեղծական նշաններ, սիմվոլներ ուղղակի օգտագործել, ոչ, ասենք, պարոդիայի ձևով կամ հղման ձևով, այլ վերցնել եւ գրել նոր բանաստեղծություն դիցուկ նայրի բառը օգտագործելով Տերյանից եւ Չարենցից հետո կամ ուղղակի հղումը դու պետք է պահես կամ չօգտագործես։ Լավ, գործնականում այդ խնդիրներին կանադառնանք ու քանի որ գինու հետ մատեցիր, ես այնուամենայնիվ հակադրվելով քեզ ուզում եմ նշել, որ այդ գինին այդքան հնանալով ավելի լավը չի դառնա, եթե ի սկզբանե նախընթաց ատրիբուտները ճիշտ չեն կատարվել, ճիշտ խաղող չի, ճիշտ չեն ճնվել եւ հնեցումը եւ այլ եւ այլ։ Այսինքն գալիս են գրականության հիմքին, որտեվ այդպես դարեր շարունակ ստեղծվել են միլիարդավոր տեքստեր, որոնցից շատերը այսօր չեն հիշվում, գրողներ կան, որ ընդհանրապես մոռացվել են, կամ մենք ունենք գրողների օրինակներ, եթե անգամ հայ գրականության օրինակով դատենք, ընդհանրենք Շիրվանզադեն, կամ թեկուզ Ռաֆին, կամ թեկուզ Թումանյանը, որոնք ունեն եւ գործեր, որոնք շարունակում են ապրել մինչեւ այսօր, օրինակ Թումանյանի դեպքում Անուշը, չգիտեմ, Մարոն կամ Շիրվանզադեի դեպքում Քաոսը, բայց այդ նույն գրողները ստեղծում են նաեւ գործեր, որոնք այսօր հնացած են եւ չեն ընթերցում, ասենք նույն Շիրվանզադեի դեպքում Զրույցերը, Թումանյանի դեպքում Ալեք պոեմը եւ այլն եւ այլն։ Այս դեպքում ինչն է պահում, ենթադրենք Անուշը բարձրության վրա եւ ինչն է ստիպում անտեսել Ալեքը, որտեղ ստեղծել է նույն հեղինակը, որը գիտի բոլոր կանոնները, գիտի բարձրարվեստ գործ ստեղծելու խնդիրը։ Գալիս ենք թեմային արդյոք, երևի թե առաջին պատճառ։ Առաջին անունները, որ նշեցի երկու, իհարկե կարող թեմայի հետ է առնչվում, այսինքն թեման կոնկրետ ժամանակի համար, հասարակական կյանքի համար կարևոր այդ շրջանում, որևէ շրջանում կարևոր երևույթներ ներկայացել, արդիական է եղել, հեղինակը անդրադարձել է իր խնդիրները լուծել է եւ այսօր այդքան էլ արդիական չէ, բայց հենց ասացիր Անուշ, ես նորից վերադարձա նահապետական գյուղի պատկերը, օրինակ, որքանով է արդիական, բայց այստեղ ուրիշ խնդիր է, արդյոք նահապետական գյուղի խնդիրն է այստեղ, թեման ի սկզբանե պետք է հասկանալ, թեման պատմական է միայն, թե եւ պատմական է եւ հավերժական։
այսինքն սիրո թեման, սիրահարների բաժանման թեման, այս հետ կապված ողբերգության թեման հավերժական թեմաներից է գրականության եւ միշտ, բայց այլ է խնդիրը, որ մի շրջանում գրականագետները ընթերցում են այդ տեքստը շեշտադրելով հատկապես այսպես ասած ժամանակավոր թեմա, որը համապատասխանում է այդ շրջանի հասարակական գաղափարական մտայնություններին, պետմատվերին, գաղափարական, այդ դեպքում այդպես է ներկայացվում, բայց քանի որ այդ ստեղծագործությունը բազմաշերտ է եւ բազմաթեմա է, այսինքն ներքին ներուժ ունի բացահայտումների այլ ընթերցումների եւ նաեւ գեղարվեստական տեսանկյունից բարձրաժեք ստեղծագործություն է իր առանձնահատկություններով, այս դեպքում իհարկե թեման էական նշանակություն չունի։ Այստեղ կարևոր է հենց այս բազմաշերտությունը, որը հենց Հովհաննես Թումանյանի անուշին բնորոշ է եւ թեմատիկ առումով եւ գեղարվեստական առանձնահատկությունների։ Եթե այս առաջի փուլը ընդհանրացնենք արդեն խորհրդի գործնական կարգով, մենք կարող ենք ասել, որ թեման հնանում է, եթե շատ ուղղակիորեն կապված է տվյալ ժամանակաշրջանի, անգամ տվյալ օրերի իրավիճակին եւ ժամանակակից գրողները սկսնակները գեղարվեստական տեսանկյունից էլ գրի ինքնատիպություն չի բերում, չի բերում, պետք է խուսափեն տեսակ թեմաների ընտրությունից, որովհետեւ դա շատ բերելու է հնացման։ Իսկ եթե իրենք փորձում են այդ թեման այլ կերպ ընթերցել, ապա ահա Թումանյանի ձևով, Թումանյանի օրինակով պետք է հիմքում դնեն շատ տարբեր եւ ավելի խոր հարցեր, հավերժական թեմաներ, որոնք ընթացքում կբախվեն։ Տես, ես հատկապես սկսնակ գրողներից շատ եմ տեքստեր ստանում եւ մարդիկ կան, որոնք կատեգորիկ իբր դեմ են ժամանակակից գրականության միտումներին, որ դա բերում է, չգիտեմ, այլասերման, դա բերում է դասական գրականության արժեքների այսպես խախտման եւ իրենք ձգտում են գնալ դեպի դասական գրականություն։ Ընդ որում այդ դեպի դասական գրականություն գնալը շատ հաճախ արտահայտվում է նաեւ դասական ժանրերի դիմելով, հա, օրինակ ինձ գործեր են ուղարկել թուղթ, ներբող, էպիտաֆիա, քիչ է մնում նույնիսկ էպոս են գրել, հա, էլեգիա եւ այլն։ Ժանրը կարող է լինել հնացածության ցուցիչ եւ ինչու այն ժամանակ այդ ժանրերը կային, այսօր չկան։ Այդ գրականության տեսությունը ընդհանրապես ժանրերը սահմանում է որպես պատմական երևույթներ, այսինքն կոնկրետ ժամանակում ստեղծված եւ այդ ժամանակի գաղափարական եւ գեղարվեստական առանձնահատկությունները ներկայացնող։ Այս տեսանկյունից իհարկե ժանրի ընտրությունը կարևորագույն նշանակություն ունի, եթե իհարկե հեղինակ այդ ժանրին չի դիմում օրինակ պարոդիայի համար։ Այդ ժանրին չի դիմում կրկին ինչ որ նորություններ բերելով կարող է օգտագործել հեղինակը, բայց այդ ժանրի մեջ նույնիսկ թե ժանրը որոշակի քարացած, կարծրացած բաներ ունի անպայմանորեն, որ հեղինակին խանգարելու է բացել շատ բաներ եւ նոր արժեք ստեղծել, բայց համենայն դեպս իհարկե շատ ժանրեր հնացել են։ Ես էլ ստանում եմ սկսնակ հեղինակների գործեր, օրինակ հատկապես մարդիկ սիրում են էպիկական պոեմներ գրել։ Քնար է էպիկական պոեմներ գրել Պաուլ Սևակի նմանողությամբ, օրինակ հրապարակախոսական շնչով, Սիլվա Կապուտիկյանի եւ այլն։ Այստեղ առաջին բանն է, որ ես միշտ գրում եմ, որ սա տրորված ճանապարհ է վաղուց արդեն։ Իսկն ոչ թե հնացածությունն է խնդիր դնում, այլ տրորվածությունը։ Այո, եւ որովհետեւ ժանրը կրկին պարտադրում է որոշակի առանձնահատկություններ։ Նույն կերպ մարդիկ մշակում են Սասնածռեր էպոսը, բայց պետք է հասկանալ, որ մոդեռնիզացնում են, չէ՞։ Մոդեռնիզացնում են, բայց էպոսը կրկին բավական այդպես կայուն, կայացած եւ քարացած ժանր է այս տեսանկյունից եւ հեղինակների համար դժվարություն է այդ մոդեռնիզացիան, որովհետեւ այդ դեպքում նորից շատ էսպես տարբեր բան պետք է ստանաս, կրկին ինչ որ պարոդիայի կամ ինչ որ նվազաբերության բաներով եւ այլն, որ կարող ենք մեր էպոսի մշակումների դեպքում էլ տեսնել, բայց որոնք հետագայում չեն էլ հիշում գրականության մեջ հաճախ, օրինակ նույն Սասունցի Դավիթ կամ Սասնածռեր էպոսի Չարենցյան մշակումը, որը էլի Չարենցն է գրել, բայց հայտնի չէ, կամ էլի շատ մշակումներ, այսինքն կամ դու պետք է լրիվ նոր բան ստեղծես, ինչ որ ձևով կոտրելով այդ ժանրային պայմանները, պայմանականությունները որոշակի նպատակադրմամբ գաղափարական, կամ եթե դու գնում ես նույնի կրկնությամբ, դու հաստատ Հովհաննես Թումանյանի մշակումից ավելի լավը չես կարող ստանալ, որովհետև էպոսի ժանրը թույլ չի տալիս, բայց նույն կերպ մենք կարող ենք ասել օրինակ պատմավեպի դեպքում, բայց տեսնում ենք թե հատկապես հայ գրականության մեջ պատմավեպի ժանրը որքան մոդեռնիզացիա է ենթարկվել, նորացել է եւ ամբողջությամբ գրեթե փոխվել է։ Այստեղ այդ մի կարևոր բանի մասին խոսենք, այո, փոխվել եւ ներկայացման կերպը։ Այստեղ կան նաև ժանրեր, որոնք ունեն վերածանվելու հատկանիշ այնուամենայնիվ, հա, հայտնի խոսքա վեպի մասին, որ վեպը անդադ մեռնում է, բայց անդադ վերածանվում է նոր ձևերով եւ այլն։ Եվ եթե հիմա գործնականացնենք մեր այս երկրորդ ասելիքներ ժանրին վերաբերող, ապա մեր խորհուրդը սկսնակներին եւ ստեղծագործողներին պետք է լինի
չդիմել այն ժանրերին, որոնք ունեցել են իրենց բարձրակետը եւ այլևս չկան։ Հա, օրինակ այսօր դժվար է նստել եւ գրել պատմագրություն խորենացու բուզանդի ոգով, որտեղ պատմագրությանը փոխարինելու է եկել պատմագիտությունը։ Կամ եթե դիմում են այդ տեսակելի ավանդական ժանրերի ներբող, էպիտաֆիա, թուղթ եւ այլն, ապա պետք է կիրառեն այն ձևերը, ոնց որ Արեշ Չարենցը օրինակ Գիրք ճանապարհում եւ էպիկական լուսաբացում, Հակոբ Մովսեսը Լուիս Վարդում, այսինքն ժանրը օգտագործել ցույց տալու համար այսօրվա տեքստի հնարավորությունները կիրառել պարոդիաներում եւ այլն։ Եվ որտեղ բուն ժանրի մեջ իրացումը բերում է արդեն հնացածության, դա նույնն է, եթե մի փոքր այսպես փոխաբերաբար նայենք, բերել այսօրվա հավակնել, ստեղծել նոր մոդելի, ենթադրենք ավտոմեքենա եւ այդ ամբողջը կառուցել օրինակ 1800-ականների Ֆորդի Չարենցին հիշեցի, իհարկե ժանրերը Եղիշե Չարենցը հրաշալիորեն օգտագործում է, բայց այստեղ էլ մենք արդեն տեսնում ենք որոշակի լեզու վերամբարձ ոճ, բայց Չարենցյան իրականության համար հենց թեկուզ այդ սովետական շրջանում այդ վերամբարձ ոճը կրկին վերածնվում է այդ ժամանակաշրջանի պահանջով, որովհետև նույն առաջնորդները սովետական գրականության մեջ Ստալինը, Լենինը ներկայացնում են էպիկական հերոսների նման, այսինքն դա մի մեծ էպիկական դարաշրջան է եւ ամենասիրելի ժանրից մեկը էպոպեյան է դառնում, որը շատ դժվար է իրականում սահմանել, բայց էպոպեյան, այսպես էպոսի նման մի բան է, վեպի եւ էպոսի խառնուրդ, եթե կարելի է ասել, այսինքն հերոսական ժամանակները կամ գաղափարական այդ նպատակադրված բանը հանրության մեջ տրամադրությունը, որ կար, էպիկական ժամանակները թույլ են տալիս այս ժանրերը բերելու, որոնք էլ արդեն պարտադրում են իրենց որոշակի ոճը, բառամթերքը։ Չարենցի դեպքում դա հասկանալի, ընկալելի է եւ նա իր հանճարի ուժով կարողանում է նորը ստեղծել այդուհանդերձ եւ պատմության որոշակի այսպես անցյալի պատմության շղթման թեկուզ այս տրամադրությունների եւ տոնայնությունների մեջ, բայց այսօր եթե մենք փորձենք այդ հերոսական բաները բերել, իհարկե շատ ծիծաղելի կդիտվեն եւ համաբանվի մեր ժամանակի բայց առաջին հերթին իհարկե կարեւոր է հեղինակի կերպարը, հեղինակի տաղանդը, շնորհի ուժը, չգիտեմ, որ նա կարողանա որևէ ժանր նա կարող է հաղթարել եւ կարող է բոլորովին նոր բան ստեղծել։ Ինչպես չգիտեմ, Գրիգոր Նարեկացին Մատյանը գրում է եւ մինչ օրս մենք բանավիճում ենք, թե ինչ ժանրի է պատկանում Գրիգոր Նարեկացին անհնարին է։ Իհարկե, այստեղ դրա համար ես սկզբից ասացի, որ առաջին հերթին այսօրվա հեղինակները պետք է թողնեն իրենց այսպես նախասիրությունները, պետք է հնարավորինս ազատվեն այդ ազդեցություններից, որոնք ստացել են թեկուզ ամենահանճարեղ ու լավ ստեղծագործություններից եւ ասելիք ունենան։ Ոչ թե այս ժանրը լավն է, ես այս ժանրով գրեմ, այլ ասելիքը պետք է թելադրի։ Նյութը պետք է գտնի իր արտահայտության կերպը։ Եթե դու ասելիք ունես, վերջում ինչ որ մի ձևով գրականագետները մի դարակում կտեղավորեն հաստատ։ Լավ, մի հետաքրքիր դեպք պատեմ, վերջերս էլի մի ստեղծագործող ուղարկել էր բանաստեղծություն եւ այդ բանաստեղծության մեջ ես հանդիպեցի զեփյուր բառին եւ ինքս ինձ բռնացրեցի այն մտքի մեջ, որ շատ վաղուց զեփյուր բառը ուղակի ես բանաստեղծության մեջ չեմ հանդիպել եւ մի անգամից հիշեցի Հակոբ Պարոնյանի ազգային ջոչերի մի այսպես հումորային արտահայտությունը, որ ասում էր հիմիկվա գրքերը որ բացվում ես ասում է իրենց թերթվում են, որտեվ ամեն էջն զեփյուր է կփչե եւ սա ահա որոշակի ծաղրով հանդերձ բերեց նաեւ այն եզրակացությանը, որ նաեւ բառերն են հնանում, պատկերամտածողությունն է հնանում, արտահայտություններն են հնանում, այսինքն բառեր կան, որոնք օրինակ Տերյանի բանաստեղծությունում կարող են ընչել շատ պոետիկ, սահուն քայլեր, հա, աննշմար ստվեր եւ այլն։ Այսօր երբ որ դու կիրառում ես բանաստեղծության մեջ, դա չի բերում քո ժամանակի ճանաչմանը։ Մանավանդ վերջերս մեկ իր արդակ տեքստերում յուր բառաձևներ սկսել կիրառել, որ բառերից պետք է մենք խուսափենք եւ ինչով են հնանում այդ պատկերամտածողությունները։ Տես օրինակ մի օրինակ էլ բերեմ, նախքան կպատասխանես։ Ժամանակին երբ որ ես եւ Երջանկայի շատակ ակադեմիկոս Հրանտ Համրազյանը վիճում էինք Մեծարենցի եւ Պարսեվակի այսպես բանաստեղծությունների մնայունության շուրջ, ինքը ասում էր, որ ահա Պարսեվակի բանաստեղծություններից մեկում կիրառել է այդ ես եմ տնկված ուղե փակոցի գերանի նման, ահա պատկերը, ասում է ժամանակը կնորանա, առաջ կշարժվի եւ ուղեփակոցի գերան գուցե այլևս չլինի եւ այդ պատկերը կդառնա կամ անհասկանալի կամ կհնանա։ Այս դեպքում պես մեր կյանքն էլ այնքան բազմազան է, համատելու ինչ ասես կա, մեկը կարող է հեռախոսի չգիտեմ ինչ հետ համատել, մեկը ես քո սելֆիի ձողն եմ բան կան, չէ՞, տենց պոեզիաներ։ Ինչպես անել, որպեսզի խուսափել նախ այն հնացած բառերից, բառաձևերից եւ
այնքան նրբությամբ ընտրել այսօրվա բառերն ու պատկերները համատուցնի տեսանկյունից, որ դրանք 10 օր հետո կամ թեկուզ մի տարի հետո չհամարվեն անախրոնիզմ։ Կրկին կարևորի նպատակը պատկերը կարող է հնանալ նույն ուղեփակոցի գերանման, բայց մենք դրա վրա ուշադրություն չդարձնենք այլ այդ արտահայտության առաջին մասի, պարտականության եւ սիրո միջը։ Պարտականությունն ու սերը միշտ կան։ Հիմա ուղեփակոցի գերանը կլինի թե ինչ որ մեկ այլ բան, այսինքն այս դեպքում այս բանաստեղծությունը կոնկրետ սևակի իր ուժը չի կորցնում եւ իմ կարծիքով չի հնանում։ Այլ խնդիրը որ այո, կենցաղային իրողությունները, այսպես ասած, միշտ հնացող են եւ որոշակի ժամանակ հետո արդեն ծանոթագրելու կարիք կա։ Հիմա այլ խնդիրը բառամթերքի հետ կապված։ Հիմա դու ասացիր, ես հիշեցի Հակոբ Մովսեսի պոեզիան, հիշեցի Ավագ Եփրեմյանի պոեզիան, հիշեցի Վահագն Աթաբեկյանի պոեզիան, Ներսես Աթաբեկյանի պոեզիան, որոնք կիրառում են, այսպես ասած, եւ այդ որոշակի վերամբարձ ոճը եւ համապատասխան բառապաշարը, այստեղ ուրիշ նպատակ կա, հայոց լեզվի գեղեցկության ներկայացման խնդիր կա, էլի կարեւոր է միջավայրը, իր ամբողջության մեջ կարող է ժամանակակից ընթերցողը մի քիչ դժվարությամբ մոտենա այդ տեքստերին, բայց ավելի փորձառու ընթերցողը, մասնագետ ընթերցողը, ավելի հասուն գրականություն իմացող մարդը սիրով կընթերցի այդ բանաստեղծությունը, գուցե նաեւ այդ բառերի իմաստները չհասկանալու, որովհետեւ այստեղ կարեւոր է այդ բառերի հյուսվածքը, դրանց թողած տպավորությունը, այ դու զեփյուռը ասացիր, ես այդ մեղեդայինությունը լավ, մի բան որ հորդում է ուղակի, ասենք նույն Հակոբ Մովսեսի պոեզիայից։ Այդ շատ լավ, բայց ասենք մարդկանց ո՞նց բացատրել։ Այլ խնդիրը որ այդ միջավայրը մարդը չի պատկերացնում, որ այս բառի կողքին չի կարող լինել, այլ ոչ թե հնացածության խնդիրն է, այլ կարևորը ճիշտ կառուցելը այդ գեղարվեստական տեքստը լինի պոեզիա թե արձակ, ոչ թե դու ուղղակի ցուցադրես քո հայերենի իմացությունը, այլ ճիշտ կիրառես բառը, ճիշտ կիրառության խնդիր կա, որն է կապված է գրականության փորձառությունից, պետք է շատ կարդացած լինես ուղղակի, եւ ճաշակ ունենաս, բառնազգացողություն ունենաս։ Դա այնուամենայնիվ տաղանդի հարց է, բայց օրինակ ինձ ասում են, ինչու Թումանյանին կարելի է ասել լուսնի նուրբ շողեր, եւ դա ասես օ եւ այլն, բայց երբ որ ես եմ գրում, ասենք արևի նուրբ շողեր, կամ չգիտեմ, թեկուզ մոլորակի նուրբ շողեր, ինձ ասում է սա վատն է։ Որովհետեւ մեկ անգամ արդեն Թումանյանն այդ ամեն ինչի մասին ասել է եւ ասել է շատ լավ։ Բայց չէ որ կան նաեւ պատկերամտածողության ձևեր, բառընտրության ձևեր, որ ժամանակին եթե արևի նուրբ շողեր ասում ես եւ անմիջապես դրանից հետո ներկայացում ես հալչող պաղպաղակը կամ չգիտեմ մեկ այլ կենցաղային ժամանակակից իրողություն կարող է, եթե այդ կոնտրաստին համար չի դաղարվել, այլ ուղղակի այսպես գեղեցիկ նկարագրության համար բնականաբար դա հնացած է կրկնություն է եւ չի կարելի կիրառել։ Թումանյանի տեքստում Թումանյանի մարդը այդ ժամանակաշրջանի մարդ, այդ ժամանակաշրջանի գրողը կարող է այդ տեսակ բառապաշար եւ պատկերման միջոցներ իրեն թույլ տալ։ Ես սկզբից հիշեցի նայիրի բառը, օրինակ նայիրի սրբազան բառ է, ոչ միայն որ մեր հին երկրի անունն է եւ այլն, այլ որովհետեւ դու գիտես Չարենցի երկրի նայիրին, դու Տերյանի բանաստեղծությունները գիտես եւ դրանից հետո երբ որ ժամանակակից բանաստեղծը գալիս է սենց մեծ սենց բանով այդ նայիրի բառը օգտագործում է ինձ համար ընդունելի չէ, որովհետև այդ նայիրի բառը այնքան տարբեր է իր մնացած գրածից, այսինքն դու պետք է այդ համակարգի մեջ պատկերացնես։ Այդ պատճառով ես Հակոբ Մովսեսի անունը հիշեցի, այսինքն մարդը համակարգված իր հստակ գրական հայացքներով ստեղծում է այդ գործերը գրքից գիրք, շարքից շարք, եւ դու իր այդ համատեքստում եւ իր նպատակադրումը իմանալով ոչ մի հարց չես կարող տալ։ Գիտես, որ այդպես է եւ կարդում ես եւ վայելում ես այդ բանաստեղծությունների հյուսվածքը, բառային կառույցը, բայց կրկին, եթե մեկը գալիս է եւ բոլորովին այլ բառ դնում է այլ բառ կողքին, այս դեպքում պետք է նրան խորհուրդ տալ ավելի եւ ընդհանրապես պետք է սկսել, գիտես, օրինակ ժանրեր կան, որ երիտասարդները սիրում են, որովհետեւ երիտասարդական տարիքում դու շատ քիչ բան գիտես, բայց փիլիսոփայական որոշակի տրամադրություններ ես ունենում եւ մարդիկ սկսում են առակներ գրել։ Ինձ օրինակ շատ առակներ են ուղարկում։ Այո, առակներ են գրում, դասական առակների նմանությամբ վերջում էլ բարոյախրատական եզրակացությամբ եւ ինձ շատ դժվար է մերժել այս մարդուն, ընթերցում եմ կարծես թե հետաքրքիր են, բայց եթե հաշվես առնում առակագրության փորձը երկար, հաշվես առնում շատ այնտեղ արծարծող թենց թեկուզ բարոյախրատական եզրակացությունների այլ ստեղծագործություններում շատ ավելի խորը, հստակ, հոգեբանական հիմնավորվածության բանը, առակները པարզ բան են եւ հստակել չէ ում է ուղված, երեխաները չեն կարդա դա, մեծահասակները այնքան խորհուրդներ են ամբողջ օրը լսում տարբեր տեղերից, ում կարող է առակը այլևս հետաքրքիր։ Լավ, հայ որպես խմբագիր օրինակ եթե ստանաս մի վեբ եւ բացես եւ առաջին նախադասությունը լինի Շուշանաթույր մառախուղը ծավալվել էր գյուղի հորիզոնի վերևում։
Ինչ կան։ Շարունակեմ գոնե մեկ էջ կարդալ, որովհետև հնարավոր է որ այդտեղ ինչ որ հեղինակը մեջ բերում է կամ նմանեցնում է միջնադարին ինչ որ մի ձեռագիր։ Այս տեսանկյունից օրինակ հետաքրքիր է, երբ մի քիչ էլի էս բանը կար, այսինքն մենք էլ կարող ենք խաղալ։ օրինակ ժամանակակից հեղինակ Համբարձումյանը իր այդ գիշեր պատմվածքը սկսում է բրազիլական թե ինչ որ լատինոամերիկյան սերիալի սյուժեի նկարագրությամբ եւ երեխաները միշտ մտածում են որ այդ գործողությունները տեղի ունենում Շենգավիթում չեն տարբերում թե այնտեղ հերոսներն Խոսե, Մարիա եւ այլն եւ միշտ մտածում են որ դա սյուժեի բաղկացուցիչ մաս է։ Հիմա այսինքն կարող է մեջբերում լինել, կարող է հղում լինել։ Եթե իհարկե այդպես չէ, բնականաբար քիչ կասկածով կվերաբերվեն, բայց ելի կշարունակեմ ընթերցել, որպեսզի մի փոքր գոնե հասկանամ հեղինակը։ Իսկ Շուշանաթույր մառախուղը քեզ չի վանի արդեն։ Այո, չէ, չի վանի, սկզբից կմտածեմ, որ օրիգինալ ինչ որ ինքնատիպ բան է, բայց հետո իհարկե ընթացքը ցույց կտա, եթե ամբողջը Շուշանաթույր բաներ, ես էլ Շուշանաթույր գույներ այդպես չեմ սիրում։ Լավ։ Այդպես մի այսպեսի հարց էլ քննարկենք, հիմա շատ մի այսպեսի թյուր պատկերացում կա, շատերին թվում է հատկապես նոր սկսող բանաստեղծներին, որոնք ձգտում են միանգամից գրավել գրական դաշտը, թե դասական տաղաչափությամբ գրված բանաստեղծությունը հին է, վերլիբերը նոր է։ Ինչ կարող ենք ասել այս առումով մեր ջահելներին։ Կարող ենք ասել, որ պետք է շատ բանաստեղծություն կարդալ։ Դու կարող ես այսօր էլ դասական տաղաչափությամբ գրել, իհարկե շատ դժվար է, որովհետև շատ բան ասվել է այդ ձևի մեջ։ Բոլոր ձևերը իրացված են։ Այո, բայց սա չպետք է դառնա կռվի առիթ կամ այդպես հակադրության սուր, որովհետև գրականությունը իր բոլոր ձևերով էլ հետաքրքիր է։ Խնդիրը ասելիքն է եւ քո վարպետությունը, հնարավորությունը ստեղծելու այդ տեսակ բան։ Ժամանակակից ասելիքը ժամանակակից կյանքը ընդհանրապես որ արտացոլվելու այդ ասելիքի մեջ շատ տանտանված է, ոճը կանոնիկ չէ, քաոսային է եւ այլն, դու ինչպես կարող ես հավաքել եւ դասական բանաստեղծական ձևի մեջ այդ ամբողջը դնել։ Շատ դժվարությամբ։ Դե այստեղ բայց նաև եթե էլի գործնական տեսանկյունից խորհուրդ տանք, էլի պետք է հիշենք այդ որոշ անուններ, որոնք կարողացան հատկապես 90-ական թվականներին շատերը շարունակում են նաև այսօր, ահա դասական տաղաչափության մեջ այնքան դնել իրեն ժամանակից, ոճերից, խոսույթից, որոշակի ոճի իջեցման, որ հասունության հետ է կապված կրկին, վարպետության հետ է կապված եւ ի վերջո այսպես հավատամքի եթե կարելի է ասել, դու ձգտում ես արտացոլել այն իրականությունը, որը իմ ասացի պես շատ քաոտիկ է եւ այլն, թե դու ունես քո իդեալը, իրականության գաղափարների եւ նաեւ քո գաղափարները այդ ժամանակակից ձևի մեջ կարող են չտեղավորվել։ Այսինքն ինչպես ժամանակակից բառապաշարը կամ գաղափարներ որոշակի կարող են չտեղավորվել դասական ձևի մեջ եւ ընդհակառակը այդ դասական ինչ որ փիլիսոփայական խորը գաղափարների այս որոշակի արտացոլման մեջ շատ դժվար կլինի տեղավորել վերլիբրի մեջ։ Շատ լավ, եթե որոշակիորեն ինքնաց շատ խոսելու բան կա եւ խորհրդի գործնական տեսանկյունից, բայց եթե ամփոփենք ըստ էության կարող ենք գոնե գլխավորը սա ամրագրել, որ օրինակ դասական գրականությունը կարող է չլինել հնացած, բայց նույն կերպ ժամանակակից ստեղծումը արդեն իսկ հնացած է եւ շատ կարեւոր է որ ժամանակակից գրողները գրականությանը դիմելիս ահա ունենան այդ քոնը շատ կարդացածությունը, գրագիտությունը, որպեսզի կարողանան ստեղծել իրեն ժամանակի ռիթմը, իրեն ժամանակի ժանրը, իրեն ժամանակի թեման, ինչու՞ չէ, ու նաև իրեն ժամանակի մենք խոսել ենք այս մասին եւ եթե հիշում ես, ասում ենք, որ գրողները սովետական շրջանում լրագրողներ էին եւ ակնարկներ էին գրում, կյանքը ճանաչում էին եւ այլն, եւ այս ակնարկներից էին գալիս։ Հիմա մեր երիտասարդ հեղինակները հատկապես, երբեմն նույնիսկ միջին տարիքի, կյանքը ճանաչելու խնդիր ունեն, կյանքի ռիթմը զգալու խնդիր ունեն եւ այստեղ այնպես չի, որ ամեն ինչ կարող ես ամեն ձևով գալ, ամեն ինչի մասին գրել, այդպես չի։ Գրականությունը կյանքի հետ շատ ուղղակի առնչություններ ունի եւ ոչ միայն բովանդակային, սյուժետային, ոչ միայն քո հերոսները պետք է համապատասխան անուններ ունենան, այլ նաեւ հատկապես այս ռիթմի եւ զարկերակի զգացողության, որը քեզ թելադրելու է ասելիքը տեղավորել որոշակի ձևի մեջ եւ լավ գրականություն է ձևի եւ բովանդակության ներդաշնակությունն է։ Ես միշտ հեղինակների խորհուրդ եմ տալիս ընթերցել ժամանակակից գրականություն։
գոնե քիչ թե շատ հայտնի եւ տարածված սիրված անունների գործերը, որպեսզի հեղինակների գործերը, որպեսզի եթե դու դեռևս այդ կյանքի ռիթմը չես զգում, զգաս, որ եթե չես ճանաչում քո իրականությունը, ճանաչես, որովհետեւ իրականության ճանաչողությունն էլ միշտ օրթավորված է լրատվությամբ, Facebook-յան պատերով, ինչ որ նեղ միջավայրերով, ուղղակի գրականության միջոցով ճանաչողությամբ, այս է խնդիրը, եւ ժամանակակից հեղինակը, քանի որ ոչ այդ փորձառություն ունի, ոչ համապատասխան վարպետությունը, նա այդ իր ընթերցած գրականությունն է փոխադրում նոր գրական տեքստի մեջ եւ գրական տեքստ չի ստացվում։ Դե հաջողություն մաղթենք մեր սկսնակ գրողներին եւ հուսանք, որ մեր զուգահեռ ընթերցումները, մեր ընթացիկ նաեւ խորհուրդները օգտակար կլինեն եւ նրանք չեն ստեղծի հնացած գրականություն։